Որ երկրից են լինելու այն պահնորդները, որ վերահսկելու են Բաքվի հետ բացվելիք կոմունիկացիաները։ Նախ քաղաքագետներն են տարածել լուրը։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները վերջին հանդիպմանը քննարկել են Սյունիք-Նախիջևան ճանապարհի վերահսկողությունը միջազգային մասնավոր ընկերության փոխանցելու հնարավորությունը։ Արձանագրված են Հայաստանի վարչապետը վերջին ասուլիսին ասել է պատրաստ է ճանապարհներ դրամադրել Ադրբեջանի Նախիջևան գնալու համար, բայց առանց մեր տարածքային ամբողջականությունը սահմանների անխախտելիությունը նսեմացնելու։ Եթե դա հայկական կողմում այդ մասնավոր պահպանական ընկերությունը լինի, Ադրբեջանում էլ պետք է համապատասխանաբար այդպիսի ընկերություն կանգնի, եւ այսինքն ոչ հայեր պետք է լինեն այդ կազմակերպության։ Ավելի տեղեկատվություն չկա։ Սակավախոս է փող արտգործնախարարը, Ադրբեջանը Սյունիքով ճանապարհ է ստանում, որի վերահսկողությունը մասնավորին է հանձնվում։ Սաֆարյանն ասում է, հարցը քննարկել են, բայց ոչ դետալները։ Հիմա միայն կարող է վստահեցնել, որ հայ սահմանապահները եւ մաքսավորները այդ ճանապարհին աշխատանք իրականացնելու են։ Այո, իհարկե, խաղացա խաչմերուկի սկզբունքները նույնն են։ Ինչու ենք այդ դեպքում այդ մասնավորին արտապատվիրակում նման ֆունկցիա։ Խոսվելա դրա հնարավորության մասին ուղղակի, դրա մանրամասները, դետալները դեռևս։ Նախնական պայմանավորվածություն չունեք, նախնական պայմանավորություն։ Սաֆարյանը չի կարծում, որ միջազգային պահնորդների ներկայությունը կխախտի Հայաստանի ինքնիշխանությունը։ Կարծում է, որ նրանք ևս Փաշինյանի խաղաղության խաչմերուկի դրամաբանության մեջ են։ Հայաստանի հարավում կլինի խաղաղության խաչմերուկը, եթե լինի խաղաղության պայմանագիրը։ Հիմա գնդակը Ադրբեջանի դաշտում է։ Հայաստանից Ադրբեջան ուղարկված գնդակը ըստ Խանդանյանի խաղաղության պայմանագրի հերթական 10-րդ փաթեթն է։ Ադրբեջանը Հայաստանի հետ խաղաղությունը միայն խմբագրում է։ Ըստ Փաշինյանի 17 կետերից 4-ը համաձայնեցված չեն։ Այդ ո՞ր 4-ը։ Ընդհանուր բնույթին եմ ցանոթ խաղաղության պայմանագրի եւ կոնկրետ թե այդ հոդվածներից, որոնք են համաձայնեցված ամբողջությամբ, որոնք ոչ եւ այլն, շատ կդժվարանան պատասխանել։ Խորհրդարանական Հայաստանի խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահն էլ է խաղաղության պայմանագրի միայն բնույթին ծանոթ։ Խնդրում է բոլոր հարցերը արտգործնախարարությանը ուղղել։ ԱԳՆ-ն պայմանագրի փաթեթը 9 անգամ տարել բերել, 10-րդ տարբերակը 3 օր առաջ է Ադրբեջան ուղարկել։ Քաղաքական կամքի հարց է Ադրբեջանի կողմից ստորագրելու խաղաղության պայմանագիրը։ Խաղաղության քաղաքական կամք չունեցող Ադրբեջանի նախագահի օգնականն ասել է, սահմանափակումներ պետք է կիրառվեն Հայաստանի զինված ուժերի նկատմամբ։ Հայլուրի հարցն է Խանդանյանին. Հայաստանի չզինվելը Բաքուն խաղաղության պայմանագրի պահանջ դարձրել է։ Քննարկումների ժամանակ նման հարց չի եղել։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի պատասխանն է։ Հայաստանի կառավարությունը շատ հստակ առաջարկ է արել Ադրբեջանին, որ սպառազինությունների փոխադարձ վերահսկման մեխանիզմ ներդրվի, որը անարձագանք է մնացել։ Աշվի առնելով նաև պետք է աշվի առնենք նաև, որ Ադրբեջանը ևս զինվում է, այսինքն եթե այդպիսի մտահոգություն կա այնտեղ, այստեղ էլ ավելի կա այդ մտահոգությունը։ Մտահոգ է Հայաստանի իշխանությունը, բայց հաստատակամ։ Խաղաղության պայմանագրի ստորագրումը մեզ համար առաջնահերթություն։ Եվ ուրեմն հիմա առաջնահերթություն չէ արցախցիների անգամ վերադարձի հարցը քննարկելը։ Այս պայմաններում իրատեսական չէ։ Փաշինյանի թիմի համար Արցախի հիմնախնդիրը ուղղակի հումանիտար հարց է։ Հումանիտար հարցերը միշտ քննարկման ենթակա են։ Ունենա Ադրբեջանը հումանիզմ, կքննարկեն հումանիտար հարցերը, չի ունենա, ինչ արած։ Հայաստանի Հանրապետությունը որևէ տարածքային պահանջ իր հարևաններից որևէ մեկի նկատմամբ չունի։ Արփիս Քեսյան, Աշոտ Մնոյան, Անի Ղանդելյան, Հայլուր